Բարև ձեզ։ Մարդիկ հաճախ մտածում են, որ կլիմայի փոփոխությունը զուտ եղանակային փոփոխության մասին է կամ մի բան է, որը տեղի ունենում հեռավոր երկրներում, բայց առաջիկա րոպեներին ձեզ ներկայացնելու ենք, թե ինչպես է իրականում կլիմայի փոփոխությունը ազդում հենց Հայաստանի վրա և ինչ լուրջ մարտահրավերներ է առաջացնում, որոնց մենք կամ արդեն առնչվում ենք, կամ շուտով կառնչվենք։ Իմ զրուցակիցն է Էկոլուր հասարակական կազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանը։ Բարև ձեզ, Տիկին Զարաֆյան։ Բարև ձեզ։ Սկսենք ամենաակնառու օրինակից, ամիսներ առաջ տեղի ունեցած գետի վարարումը, հաճախակի երկրաշարժները, այս աղետները միջազգային կանխատեսումներով գնալով ավելանալու են։ Ես կուզեի մի քիչ խոսենք, թե ինչով է կլիմայի փոփոխությունը մեղավոր այս տեսակ աղետներում և առհասարակ, երբ ասում ենք կլիմայի փոփոխություն, ինչ ենք հասկանում։ Բոլորի համար դա ակնհայտ է, որ մենք մոտեցել ենք բավականին վտանգավոր շեմի կլիմայի փոփոխության տեսանկյունից, և եթե առաջ խոսում են, որ չպետք է գերազանցվի օրինակ սկզբից 1.5 աստիճան այդ ջերմաստիճանի այդ շեմը, հետո 2 աստիճան, հիմա փաստորեն ամենածանր կանխատեսումները մեր մոտ արագացված ռեժիմով են գնում, և արդեն խոսում են և 3 աստիճանի, 4, նույնիսկ չենք էլ պատկերացնում, ինչ, ասիկան պատկերացնում եք ինչ պետք է լինի, ու ոնց պետք է մենք նվազեցնենք այդ ռիսկերը, դեռ չգիտենք, որովհետև ակնհայտը առաջ էլ կար և ջրհեղ, և երաշտ, և այլն, բայց այդ հաճախականությունը գնալով առաջին ավելանում է, երկրորդը վտանգներն են ավելանում, չմոռանանք, որ մենք էլ գործ ունենք այդ երկրի վրա, մենք զբաղվում ենք տարբեր ձևի, տարբեր տնտեսական, գյուատնտեսական, չգիտեմ, տարբեր գործնեության, և այս գործնեությունը արդեն ունի շատ բարձր ռիսկեր։ Ասեմ, որ ակնհայտ է, որ մենք չնայած, որ մենք նույնիսկ լինելով շատ բարձր, գտնելով շատ բարձր գոտում, հա, արդեն ջրհեղը, որը բավականին մեծ ռիսկեր ներկայացնում այն երկրների համար, որոնք հենց ծովի մակարդակի վրա են տեղադրված, նույնիսկ մեզ մոտ էլ արդեն մեծ վնաս է հաստրել։ Ասեմ, որ այդ վնասների չափը տարբեր ձևով հաշվարկվում է, բայց իսկական, ռեալ չափը ոչ ոք դեռ չի հաշվարկել, որովհետև սա երկարաժամկետ ռիսկեր են։ Մեր մոտ համենանդեպս մենք եղել ենք համայնքներում, որոնք տուժել են այդ ջրհեղից, Լոռու մարզում մի քանի համայնք մենք այցելել ենք, փորձել ենք հասկանալ այնտեղ ինչ է կատարվում, քանի որ մեր և այնտեղ բարձր գոտիներից, բարձր տեղերից հողի այդ բերի շերտը լրիվ իջել է ներքև, և պաստորեն, որ հավաքել են, արդեն մենք այդ, որտեղ որ մենք այցելել ենք, այդ բերի շերտը չկա, իսկ բերի շերտի վերականգնման համար ոչ թե տասնյակ տարիներ են պետք, այլ հարյուրավոր։ Դուք պատկերացնեք, ինչպես պետք է գնահատենք, եթե մարդիկ զրկվել են իրենց բնական ռեսուրսների, մոտավորապես հասկանալի ինչ է կատարվում համայնքներում, որովհետև նրանք ոչ թե միայն այդ ջրերի, տեսեք ինչ է կատարվում, մարդը զբաղվում իր գյուղատնտեսության տարբեր գործնեության, ինքը փորձում է նվազեցնել ռիսկերը, ինչ-որ ընտրություն է կատարվում, երբ որ ջուր չկա երաշտի պահով, որ ինքը կարողանա գոնը իր բերքը պահպանի, հետո սկսվում է լրիվ ուրիշ եղանակ, և այդ կտրուկ փոփոխությունները այն նրանք են բնորոշ հենց կլիմայի փոփոխության համար, և կանխատեսումները այստեղան էլ շատ դժվար է։ Դուք գյուղատնտեսությունից խոսեցիք, իհարկե կլիմայի փոփոխությունը շղթայական խնդիրներ է առաջացնում, գյուղատնտեսություն, էներգետիկ ոլորտ, առողջությունն է մեր, բայց մի քիչ ավելի մանրամասն խոսենք գյուղատնտեսության վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ, թեկուզ եթե ոչ թվերով, այլ բացատրենք հա մեր դիտողներին, ինչպես է փոխվելու այս ոլորտը, եթե լուրջ ինչ-որ քայլեր չձեռնարկվեն, նաև հաշվի առնելով, որ գյուղատնտեսությունը ամենամեծ ջրասպառողն է Հայաստանում, ու ջրային ռեսուրսների հետ կապված էլ է չէ խնդիրներ առաջացնում կլիմայի փոփոխությունը։ Ես ուզում եմ այս առումով խոսել Արարատյան դաշտավարի գտնվող ֆերմերների մասին, որովհետև այնտեղ մեր և
ժողովուրդը շատ-շատ է, մտավորապես, ну, քանի 100, քանի 1000 մարդ է ապրում, բոլորը զբաղվում են հիմնականում գյուղատնտեսության, եւ սա մեր ոնց որ սա մեր ամենամեծ պարենային անվտանգության, կարելի ասել, ամենամեծ աղբյուրը, որը մենք կարող ենք պահպանել մեր պարենային անվտանգությունը։ Արարատյան մարզի եւ Արմավիրի, հատկապես Արմավիրի մարզի գյուղերը շատ խեղճ վիճակում են ջրի եւ կլիմայի փոփոխության ազդում են դեղահավոր մեծ ռիսկերի առաջացնում։ Իսկ ջրին տեսակյունից մենք գիտենք, որ Արարատյան դաշտում քանի ձկնաբուծարաներ կան, որոնք այսպես Արմավիրից բոլոր ստորգետնյա ջրերը գնում են այնտեղ, ուղղակի այսպես թափվում են գետ, չեմ կարող ասել, որ իհարկե ձկնաբուծությունը մեր էլի միջուղը մեր տնտեսական գործունեության, բայց ուղղակի ռիսկի տակ դնել ամբողջ Արարատյան դաշտը, ես ասեմ, որ շրջակա միջավայրի նախարարությունը փորձում է ինչ-որ ձևով կարգավորել այդ հարցը, չի ստացվում, այսինքն ինքը կարգավորում է, բայց ընդհանուր առաջարկությունները չեն անցնում, որովհետև լոբի շատ բարձր է, շատ ուժեղ է, այդ լոբի ճնշման տակ մենք չենք կարող լուծել եւ կարող արդեն երևի կարող մենք ունենք կատաստրոֆիկ վիճակ, չքնաժամային վիճակ Արարատյան դաշտում, սա գյուղատնտեսությունը։ Ասեմ, որ քանի որ այս տարի եղել է շատ ջրառատ տարի, դա չի նշանակում, որ մեր ջրի հարցը լուծված է, չի նշանակում, եթե գյուղը մնում է առանց մշտական ճիշտ ձևով օգտագործվող աղբյուր, եթե ինքը այդ կայուն ворокман ջուրը չի կարա ապահովի, ինքը շատ վատ վիճակում է, ոչ կարա նախատեսված, ոչ կարա նորմալ ընտրություն կատարի եւ ոչ մի բան, այսինքն մենք ինչքան մենք աիցելել ենք եւ այնտեղ եւ տարբեր ուրիշ համայնքներ, Արագածոտն ի մարզելի շատ լավ վիճակում չի, մենք տեսել ենք, որ այնտեղ ուղակի պատերազմներ են գրում ջրի համար, նույնիսկ երբ որ տարին ջրառատը, որովհետեւ կառավարման համակարգը այս ջրի բաշման պահով մեզ մոտ դեռ պետք է անպայման ուրիշ ձևի լինի, պետք է բարեփոխումներ լինեն եւ այլն, եւ իհարկե ձկնաբուծարանների գործունեությունը պետք է կարգավորված լինի, ինչը դեռ չկա։ Մենք ունենք գյուղացիների գյուղատնտեսական գործունեությունը մեզ մոտ շատ մեծ կախվածություն ունի կլիմայից, շատ։ Մենք չունենք այդպիսի համակարգեր, որոնք դիմակայում են, եւ պետք է անպայման մտցնենք այդ համակարգերը։ Ավելին, բիզնեսը, որը մտնում է համայնք, ինքը օգտագործում է համայնքի ռեսուրսները, բնական ռեսուրսները, իհարկե դա համայնքի ռեսուրսները չի, բայց համայնքը օգտվում է այդ ռեսուրսներով, ինքը գերշահագործում է այդ ռեսուրսները, հատկապես էլի ջուրը, ջուրը դա ոնց որ մեխ է ամբողջ բանի, օգտագործում է ջուրը էներգետիկ նպատակով, օգտագործում ջուրը տարբեր տնտեսական նպատակներով եւ այլն, անխնա օգտագործում է, եւ անխնա օգտագործման արդյունքում մենք չունենք նորմալ, մենք ունենք արդեն վատ վիճակ, այսինքն ռիսկը, մեր ռիսկերը գնալով ավելանում են։ Գիտեք, մենք ունենք նաեւ այդպիսի երևույթներ, ինչպես օրինակ սելավներ, տարբեր կլիմայի վտանգները գյուղացիների վրա ազդում են, ու նրանք պետք է պաշտպանվեն, առանձին միջոցներ ձեռնարկվում են, բայց ընդհանուր համակարգը դեռ մեր մոտ շատ բան է պահանջում, չկա այդպիսի համակարգ։ Ես մի քանի տեսանյութ տեսա, որտեղ տնտեսվարողներ, անասնապահներ նաև նշում են կենդանիների վարքի փոփոխության հետ կապված բաներ, հա, այսինքն հնարավոր է, որ կլիմայի փոփոխությունը նաև ինչ-որ կենդանատեսակների ավելի հաճախ անկում բերի, կամ բուսատեսակների, ծառատեսակների վերացում, իհարկե ոչ շատ մոտ ապագայում, բայց գիտեք, մենք նույն օրինակ արոտավայրերի հարցով կապված ենք, մենք որ ուսումնասիրել ենք Վայոց ձորի մարզի գյուղատնտեսական գործունեությունը, այնտեղ շատ ճիշտ մտածումներ կային իմիջիալոց,
Բայց այդ մտածումները պետք է իրականացվեն, օրինակ նույն ջրի, ոռոգման ջրի տեսանկյունից։ Եթե բիզնեսը եւ գյուղատնտեսությունը մտնեն ինչ-որ երկխոսության մեջ, նորմալ, եթե կառավարությունը իր վրա վերցնի այդ ճիշտ ձևով կառավարում եւ պատասխանատվություն բարձրանա կոնկրետ բիզնեսի, մենք ունենանք գուցե մի հատ նորմալ համակարգ, բայց հարցը այն է, որ գերշահագործելով բնական ռեսուրսը, դա բիզնեսի փող է բերում։ Այդ փողից ոչ ոք դեռ չի հրաժարվում։ Իսկ գյուղացին սկսում է տուժել։ Նու հիմնական մեխը ես ասացի, դա ջուրն է, բայց այդ ջրից այնտեղ լիքը-լիքը տարբեր բաներ կա։ Նույն հողը, օրինակ, հիմա մեր մոտ շատ մեծ արագ գորեն զարգանում է արևային էներգետիկա։ Մենք գիտենք, որ արևային էներգետիկա մեզ համար դա փրկությունը, որովհետև մենք նստած ենք ուրիշ գազի վրա, ուրիշ նավթի վրա, որը միշտ կարող է լինի զուտ քաղաքական առումով, ոնց որ գործիք, որով մեզ կարող են, չգիտեմ, ստիպել էս անել կամ այն անել։ Պետք է զարգանալ եւ մեր մոտ այդ դիվերսիֆիկացիա էներգետիկ ռեսուրսների բավականին լավ է գնում։ Այստեղ ռիսկա, օրինակ, եթե դու մտնում ես գյուղ կո էներգետիկ ծրագրով, գյուղը ինչ ա ստանում ես ծրագրով, պետք է չէ, որ դա բալանսավորված մոտեցում լինի։ Վերցնում ես դու հողը, վերցնում ես գյուղատնտեսական նշանակության հողը, այդ հողը հետո, այդ հողից ոչ մի բան հետո չի մնա։ Ինչ պետք է գյուղը ստանա դեր ադիմաց, ոնց նենք է պետք է մտնի, այդ հարցերը կարգավորված չի, պետք է դու թողնես հազարավոր արդեն իսկ շարքից դուրս եկած պանելներ, դա էլեկտրոնային տապոները։ Ինչ պետք է անես այդ տապոների հետ, ոչ մի նոր մենք չունենք, առանց նորմայի, սենց արագ անցնել այդպեսի զարգացման չի կարելի, այսինքն դու պետք է արագ զարգացնես, կող կանպայման պետք է դու ինչ-որ մի նորմալ կարգավորում ունենաս, ոնց պետք է անես, ում վրա մնում այդ ֆինանսական ծախսերը, օրինակ այդ տապոների վնասազերծման եւ այլն, եւ այլն, լիքը տարբեր հարցեր։ Հարցերը չկարգավորված զարգանալը, դա բալանսավորված մոտեցումը չէ։ Մենք միշտ եւ մեր առաջարկությունները դա են, որ անպայման դա պետք է լինի բալանսավորված եւ պետք է այդ նորմատիվները ընդունեն։ Պետք է դնեն ինչ որ սահմանափակում գյուղատնտեսական նշանակության հողերի օգտագործման համար։ Ուզում ես շատ լավ, վերցրու, այնտեղ կա լիքը տարբեր ոչ պետական տարածքներ, օրինակ նույն լքած փոչամբարներ եւ այլն, չեն ուզում, առաջարկներ եղել են, բայց մարդկանց համար համարը դա է, սկողքը ճանապարհ կա, ստեղ արտացված արդեն տարած կա, գնում են, դնում են, սենց չի, էսենց չի։ Դուք էներգետիկ ոլորտից էլ խոսեցիք այլ ընտրանքային էներգիայի մյուս տարբերակը, այդ հիդրոկայանների վրա, ոնց է ասելու կլիմայի փոփոխությունը, եթե ջրային ռեսուրսների մենք կարողանալու ենք շատ օգտագործել, թե ոչ։ Մենք ունենք էներգետիկայի զարգացման ստրատեգիան մինչև 40 թիվ, հա, ընդունված է, արդեն իսկ այնտեղ նշված է, որ մենք ազատ ջրային ռեսուրս ունենք զարգանալու փոքր հիդրոէլեկտրակայանը զարգանալու համար։ Մեր մոտ այդքան սխալ ձևով է գնացել այդ ուղղությունը, լավ գաղապար ունենալով, վերականգնող ռեսուրսը օգտագործելով, այդքան սխալը գնացել, էլի առանց նորմալ նորմատիվներին գնացել զարգացումը, ու գնաց դրան, որ մենք արդեն ունենք մոտ 15 գետ, որոնք շարքից դուրս են եկել, որովհետև այնտեղ ծանրաբերվածությունը փոքր հեկերի անցնում է 40%։ Անցնում է արդեն, այսինքն լրիվ գետ է վերցված խողովակների վրա։ Եվ ասեմ, որ դա օրինակ մի օրինակը դա Եղեգիս գետը, այնտեղ այդ գետը արդեն չկա, լրիվ խողովակը մենք 17 հեկ կառուցված այդ գետի վրա, մի հեկը բանը, երբ որ վերջանում է, նորից ջուրը մտնում է մյուս խողովակների մեջ։ Արդեն փոխվել է ֆիզիկական, քիմիական հատկությունը ջրի։ Դա նշանակում է, որ գետը կորցրել իր էկոհամակարգային, ինչ էկոհամակարգը կորցված է, եւ ինքը իր նորմալ հատկությունը էր որպես գետ, այդ ինքնամաքրման, չգիտեմ, ձուկը, բանը, դեռ լրիվ ուրիշ համակարգ է, չէ՞, այդ գետի, ինքը հենց այնպես հոմ ջուրը չի հոսում, բանով, ինքը կորցրել է։ Դա ահավորն է երևույթը եւ պատահական չի, որ ստրատեգիայի մեջ մեր մոտ կա լիկը-լիկը տարբեր արդեն սահմանապահում, որտեղ որ չի կարելի կառուցել փոքր հեք, եւ չնայած որ այդպեսի
միշտ պրոյեկտները լինում են, մարդիկ ուզում են անպայման այդ բավականին էժան էժան ձևով ստանալ իրանց շահույթը, բայց ես կարծում եմ, որ քանի տարի սյոժը գնում է գոնշրջակա միջավայրի կողմից, գնում է այսպես այդ արգելքը աշխատում է։ Բայց բացի շրջակա միջավայրի վրա ազդեցությունը, այդ նույն շահույթն էլ չեն կարողանալու չէ ստանալ, եթե ջրերի օրինակ սակավություն լինի, հիդրոկայանները ավելի քիչ կաշխատեն կամ գուցե որոշները չաշխատեն։ Երբ որ մենք ուսումնասիրել ենք փոքր հիդրոկայանների այդ ամբողջ համակարգը, մոտ 125 փոքր ՀԵԿ ենք ուսումնասիրել 75 ցուցանիշներով, 8 էքսպերտ են աշխատել այս ուսումնասիրելեն այդ ՀԵԿ-երը, ասեմ, որ շատ ՀԵԿ-երը, որոնք բավականին թանկ են, այսինքն լավ սարքավորումներ դրված եւ այլն, չեն աշխատում, հենց որովհետեւ արդեն գետում ջուր չկա։ Մեր մոտ ջրի ռեսուրսի պակասը ահագին զգացվում է։ Այսինքն առաջ որ ասում են, հա, Հայաստանը ջուրը, բան չի, Հայաստանը սակավաջուր երկիր է, թող ոչ ոք չի, եթե մենք ունենք լավ, նո ունեցել են գոնե լավ եւ համով համապատասխան ջուր, դա չի նշանակում, որ այս ջուրը շատ է։ Մենք սակավաջուր երկիր ենք եւ մտնում ենք այս ջրի ցանկի մեջ, այս երկրների ցանկի մեջ։ Առողջապահական ի՞նչ խնդիրներ կարող է առաջացնել կլիմայի փոփոխություն մեր առողջության վրա, ինչ որ ձեւ ազդում է, թե ոչ նույն վիրուսների, հիվանդությունների տարածում, հա, ինչ որ միջատներով պայմանավորված վիրուսներ արդեն տարածաշրջան են փոխում։ Գիտեք, ինչ հիմա պատրաստվում է հերթական կոմյունիկե, հա, կլիմայի փոփոխության, որտեղ որ կա կլիմայի փոփոխության ռիսկերի մի բավականին լավ հաշվարկված կանխատեսումներ։ Այնտեղ առողջապահական մասը էլի բավականին լավ ձևով ներկայացված է, պետք է ներկայացված լինի, պակրանի մեր ինչ կան մենք տեսել ենք 4 տարբեր կոմյունիկե, արդեն հրապարակված կոմյունիկեի տեքստում, այնտեղ կար եւ ցուցանիշներ եւ թվեր, օրինակ քանի տոկոսով կարող են բարձրանալ օրինակ ինֆեկցիոն տարբեր հիվանդություններ, քանի տոկոսով կարող են բարձրանալ օրինակ նույն սրտանոթային եւ այլն եւ այլն։ Նու իհարկե եստեղ ամենակարևորը նաեւ սանիտարական վիճակը, մարդը այդ ջուր չի օգտագործում է արդեն իսկ աղտոտված, ոչ ջուրը, որը չի համապատասխանում նորմերին, իսկ մեր մոտ կա այդպեսի բան։ Նույն անարացյան դաշտում, եթե դուք մտնեք մեծամոր կահակ, եթե դուք մտնեք նույն արմավիր կահակ, դուք կտեսնեք, որ այնտեղ ջուր չկա, մարդիկ չեն կարող օգտագործել, նու խմել, գոնե խմելու համար ջուրը, որը նրանք ստանում են արտեզիան աղբյուրներից, որովհետև այնտեղ միներալիզացիան հասնում է ահավոր մեծ տվերին, նրանք հասկանում են, այս ջուրը խմել չի կարելի, վերցնում են ջուր, Եթե ընտանիքը ապահոված է, ինքը բուտիլիրովն է, այդ շշով ջուր է վերցնում խմելու համար, մեծ շշով, փոքր շշով, ամեն ձևով։ Իսկ եթե փող չունի, ուրեմն բերում են Թալինից ջուր ցիստերնայով, մոտավորապես 10 դրամ միլիլիտր կամ 15 դրամ միլիլիտր էժան ջուր վերցնում են, ով է ստուգում այս ջրի որակը։ Դուք պատկերացնում եք, մեծ ցիստերնա, մարդիկ այդ խմելու ջուրը վերցնում են, ոչ որակն են ստուգում, ոչ սանիտարական բան, նույնիսկ բալոններով, չնայած որ առողջապահության նախարարությունը ասում է, բոլորը վերահսկվում է, դե որ ինչ որ մենք տեսնում ենք, ո՞նց պետք է վերահսկվի, խոմ ամեն մի ցիստերնայի տակ, ցիստերնայի մոտ տեսուչը չի կանգնած, չէ՞, այսա է հարցը, եւ այս վիճակը մեզ մոտ տարածված է արմավերի մարզում եւ տարածված առանձին գյուղերում, որտեղ որ էլի ջուրը չի համապատասխանում նորմալիներ։ Եվ զրույցը ամփոփելով մի քիչ խոսենք մեր պետությունը ինչ է անում երկրի դիմադրողականությունը բարձրացնելու համար, եւ դա արդյոք լուրջ ռեսուրս ու ֆինանսական ներդրում է պահանջում, եւ կրթելու հասարակության, եւ ինչ որ ծրագիր մշակելու, ռազմավարություն փոխելու։ Գիտեք, ինչ մենք սկսել ենք կլիմայի փոփոխության ռիսկերից, ու ուզում եմ, որ մենք ամփոփենք հենց դրանով, հա, եթե մարդիկ բարձրանում են ջերմոցային գազերի արտանետումները, իսկ աշխարհը ահավոր մեծ տվով բարձրացել է այդ նետումները, եւ կա երկրներ, որոնք օրինակ նույն Չինաստանը 20-ից միջի 25% ունի իր ներդրում ամբողջ աշխարհի այդ ցավալի մեջ, օրինակ նույն Հնդկաստանը, նույն ԱՄՆ-ն եւ այլն եւ այլն,
Ոչ ոք չի ուզում կրճատի իր ցավալները։ Միջազգային պայմանագրերը, նույն Փարիզյան համաձայնագիրը կամ չգիտեմ կոնվենցիան եւ այլն, նրանք բավականին փափուկ են, իրանց պահանջները բավականին փափուկ են։ Եվ այն երկրները, որոնք այդ ներդրում ունեն, նրանք ունեն տարբեր մտածումներ, օրինակ զարգացող երկրների հետ, նույն ֆինանսական հարցով։ Հիմա ոնց է գնում այդ միջազգային, ոնց կարելի ասել, տենդենսը, հա։ Հիմնականում այդ տենդենսը գնում է, իհարկե, ոչ թե որպեսի ամեն ինչ կրճատվեն, ոչ, հարմարվողական ծրագրերի հաշվին, այսինքն պաստորին դու ընդունում ես, որ այդպեսի բան կա, այդպեսի երևույթ կա, որ այո, նրան կարողը չկրճատեն ու նիսկ ավելացնեն, պետք է ադապտացիոն ծրագիր դու իրականացնես, որպեսի այդ ռիսկերը նվազեցնես։ Ես ասեմ, որ հասարակությունը, քաղ հասարակությունը, որ լուրջ զբաղվում է կլիմայի փոփոխության տարբեր խնդիրներով, կտրուկ դեմ է այդպեսի մոտեցումներին։ Դա չի նշանակում, որ մենք դեմ ենք ադապտացիոն ծրագրից, ոչ, նրանք անպայման պետք է լինի, բայց զուգահեռ պետք է անպայման պահանջ լինի կրճատելու։ Եթե դու չես կրճատի, ինչքան էլ ադապտացիան դու չանես, մեկը քո ընդհանուր ռիսկը, քո պատճառը դու չես վերացնում։ Այս է հարցը։ Մեր մոտ ընդունված է այդպեսի մի ծրագիր կառավարության որոշումով, ճիշտ ասած ծրագիրը շատ լավն էր, բայց հիմա փորձել են այս ծրագիրը ոլորտային ստրատեգիայի մեջ, այսպես ներդնել, ասեմ, բաշխել, ուղղակի այսպես տարանջատել, այսինքն վերցնում են մի հատ ոլորտ, օրինակ գյուղատնտեսական ոլորտի ստրատեգիա, այնտեղ ինչ-որ մի բան մտցնում են։ Իմ կարծիքով դա լավ բան է, եթե դու ստրատեգիայի մեջ մտցնում ես, բայց ծրագիրը պետք է ընդհանուր լինի, որպեսզի հասկանաս այդ ադապտացիոն, եւ այնտեղ նույնիսկ մարզեր են ընտրված ամբողջ այդ ծրագիրը ստարտափի համար։ Իմ կարծիքով այդ ծրագիրը պետք է գոյություն ունենա եւ այս մակարդակով, եւ այս մակարդակով։ Այսինքն զուգահեռ պետք է լինի ստրատեգիաներ, որոնք սպառունակում են այդպիսի բաղադրիչներ, բայց ընդհանուր ադապտացիոն ծրագիրը պետք է լիովին, ինչպես որ ինքը եղել է, այդպես իրականացվի։ Մենք չենք կարող վերցնել փոքր-փոքր այսպես բաներով եւ ասել, այստեղ մենք արել ենք, ուրեմն ինչ որ մի բան մանին հասել, չենք հասնի։ Չենք ասում, լուրջ խնդիրներ կա, տարբեր ռեսուրսների, մենք ունենք անտառների խնդիր, մենք ունենք հողի խնդիր, հողի էրոզիա նահավոր մեծ խնդիրը, մենք ունենք ջրի խնդիր, տեսեք, սուտ բնական ռեսուրսները, որտեղ է այդ խնդիրը, հետո մենք չունենք այդ սկզբունքը, որ աղտոտողը պետք է վճարի, ամբողջ աշխարհը գնում այդ սկզբունքով, մենք չունենք կլիմայական արտարության սկզբունք, այսինքն ով է տնտանջում այդ կլիմայից, նույն սակավաջուր համայնքներից, մարդը, որը կարա վերցնի, նույնիսկ օրինական ձևով, բոլոր թույլտվությունները բան ենք դո գործում, այդ կանջուն ինչքան նրան պետք է, բոլոր մնացածները մնում են առանջուր։ Հիմա որ դա այդ արտարությունը կա, թե չէ, ուրեմն ինչ-որ կարկարվորող պետք է վիճակ լինի, չէ՞, մեզ մոտ, որպեսի հասկանանք, որ օրինակ SSSSS պետք է ուրիշ ձևով լինի, ստեղ սոցիալական բաղադրիչ պետք է լինի, ստեղ այս բաղադրիչ։ Մենք լիքը բան ունենք անելու, եւ կառավարությունը իմ կարծիքով միջայլոց կառավարությունը մեր մոտ կլիմայական տեսանկյունից շատ-շատ տարբեր քաղաքականություններ ընդունել, եւ էներգետիկ, նույնիսկ վերականգնող էներգետիկա է, ստեղ հարց կա, ինչպես դա պետք է տեղայնացվեն համայնքներում, եւ ինչպես պետք է համայնքի շահը ստեղ պաշտպանվի գոնե սոցիալական բաղադրիչով։ Հիմա փաստորեն մենք դրանով հիմնականում զբաղվում ենք, ոչ թե էկոլուրը, այլ ընդհանրապես քաղ հասարակությունը եւ միջազգային ծրագրերը դրան օգնում են, ուղղակի նրանք իհարկե չեն կարող ամբողջ խնդրի մակարդակով դա լուծել, բայց փորձում են լուծել, նույն էներգետիկ պահով փորձում են, որ համայնքը ունենա երասեպական փոքր գոնե արևակայան, փորձում են, որ որտեվ բիզնեսը չի ընդգրկում համայնքինս կառավարման տարբեր համակարգերի, բայց միջազգային ծրագրերը հիմա փորձում են դեդ բանը անել, գոնե որպեսի մենք հասկանանք, որ եթե այդպեսի բան կա, դա լավ բան է։ Շնորհակալ եմ շատ։ Ես լուսում եի Էկոլուր հասարակական կազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանի հետ։ Ցտեսություն։